Ահավոր տանջանք ու չարչարանք։ Ահավոր։ Այս շապիկների վրա, այ էս տարբեր բան եմ չէ արել։ Շատ շատ տանջվել ու չարչարվել ենք, որովհետև որակից էլ է շապիկի։ Համենայն դեպս, այնքան բարդ աշխատանք էր, տեսեք։ Ամեն անգամ այն որ ես հպարտանում ու ուրախանում եմ, թե ինչ բարդ աշխատանք մենք կարանք կատարենք։ Այ էս ասեղնագործությունն է, այս քարտեզով, իր կետիկներով ու ամեն ինչով, այն որ մենք արել ենք։ Այս շապիկը բերել են, շապիկը մերը չի, շապիկի վրա մենք ուղղակի ասեղնագործել ենք, այս ֆիրման է։ Ու շատ իրոք ահավոր չարչարվել ենք, որովհետև շատ պատասխանատու բարդ աշխատանք էր, հեսա էլ ես այդպես յառնիկը պահի, էս էլ մերը չի, այս շապիկն էլ մերը չի։ Իրենք են բերել։ Դե հիմա տեսեք էս աշխատանքը ինչպիսինն է։ Նայ։ Սա դիմացն է, առջևի մասն է։ Հիմա հետևը տեսեք։ Սա ասեղնագործություն է, տպած չի, ժողովուրդ, մտ նայեք, մտ տեսեք։ Իսկ էս որ կա, այս ցելոֆաններն ա, որ դնում ենք իրան ասեղնագործելուց, էսի սես մտ ջրի կաթիլ կպնի, ինքը հելնելու է։ Այս ցելոֆանները, էս որ կա, էսի հելնելու է, մի հատ ջրի կաթիլ կպնի, հելնելու է։ Այնպես որ լվանալուց ինքը լիարժեք կմաքրվի, էլի։ Հələ տեսեք, տեսեք ինչ աշխատանք ենք արել։ Ապրի Լիլիթը, ապրի Լիլիթը։ Ծրագրավորումը, սրա հավաքելը, մենակ ֆայլի հավաքելը, գիտեք ինչ բարդ աշխատանք ա, հələ նայեք, էլի, ասենք ինքը լրիվ սենց բան չի, էլի, հավասար, կետիկներ, բաց թողումներ, չգիտեմ ինչեր, հələ տեսեք, ասենք ինչ աշխատանք ա ստե կատարվել։ Տեսեք։ Դե տեսեք ինչ բարդ աշխատանք մենք կարանք վերցնենք մեր վրա ու ինչ բարդ աշխատանք կարա պատասխանատու աշխատանք կարող ենք անել։ Այնպես որ ցանկացած տիպի աշխատանք, ցանկացած բարդության մենք ի վիճակի ենք կատարելու։ Մեկ էլ ուշադրություն դարձրեք, սիրելիներս, որպեսզի շապիկը լինի լավ որակի, որովհետև երբ որ վատ որակի ա լինում, բարակ ա լինում շապիկը, ահավոր խնդրահարույց է իրան ասեղնագործելը, որովհետև շատ դժվար է դառնում ասեղնագործությունը։ Շապիկը որ լինում է բարակ, ինքը բարդություններ է շատ առաջացնում։ Այսքանը կարող եմ ասել։ Հա, դպրոցներին, մանկապարտեզներին ձեր լոգոներով, ձեր շապիկների վրա, չգիտեմ, մեր շապիկները ձեր լոգոներով, են որ ամեն ինչի պատրաստ ենք, ցանկացած բարդության խնդիր լուծել, մեկ էլ մի բան եմ ասում ձեզ բոլորիդ։ Եթե ձեր երեխայի համար պատրաստ չեք նույնիսկ 5000, 6000 դրամ վճարելու, որպեսզի շապիկի վրա լինի երեխու լոգոն, մի զանգահարեք մեզ, որովհետև ինձ թվում է, որ ամենաէժան գինն ենք մենք ասում դպրոցական երեխեքի համար, որ ու ամենալավ որակի շապիկների վրա, ամենալավ որակի պոլոների վրա ասեղնագործած դպրոցական լոգոն առաջարկում ենք ամենաէժան գնով, ինձ թվում է դրանից էժան այդ երեխեն 2 ամիս հետո այդ հագի շապիկը, չգիտեմ, կամ վրեն կախվելու է, կամ լոչվելու է, կամ ծակվելու է, կամ փչանալու է, նորից տալու եք, չգիտեմ, կրկնակի, որ շապիկը առնեք։ Ասում է, այստեղ են, չէ, ասում է, скупой платит дважды, չէ՞։ Այդ ոնց ա լինում հայերեն։ Քծիպը երկու անգամ ա վճարում, հա։ Երեխու համար ինձ թվում է, որ 6-7 հազար դրամը ծախսելը, որ լավ շապիկ հագնի, լավ որակի, նորմալ ասեղնագործած լոգո ունենա իր շապիկի վրա ու գնա դպրոց, ինձ թվում է, որ դա ընդհանրապես գումար չի։ Հաստատ ես իմ երեխու համար 20 հազար դրամն չեմ խնայի, որպես երեխես գեղեցիկ շապիկով, գեղեցիկ ասեղնագործած գնա դպրոց, որովհետև այդ շապիկը եթե էժանագին 2000 դրամանոց շապիկ տամ առնեմ ու հետո վրեն քրքրվի, ամոթ ա։ Երեխեն ա, մեր երեխեքն են, գոնե գեղեցիկ շապիկով պետք է գնան դպրոց։ Ինձ թվում է բոլորն էլ գիտեն արժեքների մասին, բոլորն ծնողներն էլ իրենց երեխաներին գնում են այդ շապիկներից, բոլորդ էլ տեղյակ եք արժեքների հետ կապված ու ասեղնագործած տարբերակով մեր առաջարկած գինը հաստատ ամենամատչելի, ամենաէժան գինն ենք Ու ամենալավ որակն ենք առաջարկում։ Այն որ հաստատ ամենալավ որակն ենք առաջարկում հայկական արտադրությամբ, հայկական ընտիր որակի շապիկ ու ընտիր որակի ասեղնագործություն, ընտիր թելով, չգիտեմ, ես չեմ ուզում ինչ-որ բրենդի հետ մենք մեզ համեմատենք, բայց հաստատ մենք լավագույններից ենք, էլի, այն որ լավագույն ցուցակների մեջ ենք մտնում ու վատերի մեջ չկանք մենք։ Այսքանը ինքներդ որոշեք ինչ կներկա։ Ասում է, եթե ես պետք է 1000 դրամանոց շապիկ հագնեմ 2000 դրամանոց, նայեն, որ գույնը թափվել է, վրես լոճվել է, էդի ինքներդ որոշեք։ Բոլորի շատ ենք սիրում, պատրաստ ենք յուրաքանչյուրի քմահաճույքով պատրաստել ձեր համար նախընտրելի տարբերակը։ Ինչ բարդության ուզում է լինի, նոր ցույց տվեցինք։ Բոլորի շատ ենք սիրում։ Լավ եղեք։ Հա Լիլի։ Գնանք գործի։ Ամեն ինչ ասեցիր, էլ ասելու բան չունեմ։ Գնացինք գործի։ Գնացինք։ Գնացինք։ Գնանք գործերս մնանց կիսատ։ Լիքը գործ կա անելու։ Մենք էլ եկել ենք ստեղ ձեզ քարոզ ենք կարդում։ Ուշադրություն դարձրեք։ Չէ՞։ Դարձրեք։ Լավ եղեք։ Բոլորիդ հաճելի օր։